դուք սենց այդտեղ նստածներին SMS-ը գրում եք աշխատում, մեր մոտ այդ չի աշխատում, էսի գիտություն։ Երկրորդ հարցը, հարգելի հայրենակիցներ, ես մեկնաբանություն չէի տալիս, ես ընթերցում էի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը, որտեղ բառացի ասում է, որ հաղորդակցության նկատմամբ հսկողությունը, այսինքն Հայաստանի տրամադրած հաղորդակցության նկատմամբ հսկողությունը իրականացնում է այլ ծառայություն եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության որևէ պետական մարմին։ Բայց ես մի բան ասեմ, նախորդ մոտեցումները, որ դուք իմ հարցերի հետ կապված որթեգրել էիք մասնավորապես չմոտենալը, դա ձեզ համար ավելի շահեկան էր, որտեղ պատասխանի մեջ ոչ քաղաքական, ոչ իրավական, ոչ էլ դիվանագիտական առադարձ չկար։ Դրա համար այդ տեսանկյունից գնահատել շատ դժվար է, երևի թե գեղասահքի կանոններով գնահատելուց ուղղակի ասեմ, որ նախորդ դեպքերում արտիստիզմը ձեր մոտ գերակշռում էր, հիմա թե արտիստիզմը եւ թե պատասխանի տեխնիկան ուղղակի զրոյական է։ Պրոբլեմն է նա, որ նրանք, ովքեր ձեզ են SMS գրում, դուք չեք ճանաչում իրանց եւ կյանքում չեք էլ շփվել։ Ձեր ղեկավարին են գրում SMS կոնկրետ հանձնարարություններով, իրանք էլ ձեզ են, դուք իսկ չեք հասկանում, թե դուք ինչ եք խոսում, էս է տարբերությունը։ Այստեղ նստած են իմ քաղաքական համախոհները, որոնց ես SMS եմ գրում, նամակ եմ գրում, իրանք ինձ են գրում, մենք վիճում ենք, բանավիճում ենք, համաձայնվում ենք, չենք համաձայնվում, մի բան, որ դուք կյանքում ոչ ունեցել եք, ոչ էլ երբևէ, դա ձեզ սպառնում է։ Ձեզ կտան, կասեն կարդա, կկարդացի, չեք էլ հասկանա, թե ինչ եք կարդում, երբեք։ Կարող, չեմ կարող բարձրաձայնել բազմաթիվ պատճառներով, բայց ամենևին խնդիր չկա հնարավորինս իջեցնել թեման, որովհետև վախենամ թեման առնչվում է շատ բարձր եւ շատ բարձրաստիճան պաշտոնյաների, որոնց գործողությունները կոչելու որևէ ցանկություն չունեմ, երբևէ չեմ ունեցել եւ համոզված եղեք երբևէ չեմ էլ ունենա, բայց ես չէի ուզենա, որ նաեւ այդ հարցերը շատ նեղ կոնտեքստում տեղավորվեն, այդտեղ շատ ավելի լայն կոնտեքստների հարց կա, բայց ոչինչ գաղտնի չի մնա, ամեն ինչ կիմացվի եւ բոլոր հարցերը ժամանակի ընթացքում կստանան իրենց պատասխանները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ արտաքին գործերի նախարար Արադ Միրզյանը այս պահին գտնվում է գործուղման մեջ, հարցերի համար, եթե վերաբերվի ոլորտին, կարող եք գրավոր նաև ուղղել, իսկ հաջորդ հարցի իրավունք Աննա Մկրտչյան, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետն եմ ընթերցում։ Հայաստանը երաշխավորում է տրանսպորտային անվտանգ հաղորդակցությունը Ադրբեջանի ու Նախիջևանի միջև, քաղաքացիների բեռների երկողմ փոխադրում եւ այլն, այդ տրանսպորտային հաղորդակցությունը, որը երաշխավորում է Հայաստանի Հանրապետությունը, դրա նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու է ռուսական ՖՍԲ ծառայությունը։ Հիմա հարց, սա ինչ է, եթե ոչ մի քանի կոմպոնենտից բաղկացած, ուղղակի միջանցք, առաջինը, Հայաստանը երաշխավորում է թշնամու անվտանգությունը այն պարագայում, երբ որ մինչև հիմա մեր քաղաքացիներին մեր սուվերեն պետությունից առևանգում գերի են տանում, խոշտանգում ու սպանում, երկրորդ կոմպոնենտը, Հայաստանի պետության հաշվին տրամադրվում է ճանապարհ, այդ ճանապարհի նկատմամբ վերահսկողությունը իրականացնելու երրորդ պետության անվտանգային ծառայությունը։ Սա ինչ է, եթե ոչ միջանցք, ու հիմա հարցը ուղղվում է բացառապես նոյեմբերի 9-ի հայտարարությունը ստորագրած, այդ թվում այդ հայտարարության 9-րդ կետի տակ ստորագրած անձնավորությանը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ պետք է ընդհանրապես հարցը տվող պատգամավորի քաղաքական ուժը կողնորոշվի մի հարցում։ Ինքը մեկնաբանում է տեքստը, թե ինքը հաղորդում է ուրիշների մեկնաբանությունը, որ իրենց հանձնարարված է որպես սեփական մեկնաբանություն հաղորդել։ Նախ այդ կետը, եթե կարդում եք, կարդացեք, որ գրած է, նախ բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը։ Երկրորդը, տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ հսկողությունը իրականացնում է Ռուսաստանի Դաշնության ֆե
FSB-ն վարչուած։ Այսինքն ինչա դա նշանակում։ Այսինքն դուք հիմա մեկնաբանում եք, ես ամենևին այդպեսի մեկնաբանություն չունեմ։ Մեր բոլոր մեկնաբանությունները երեք մանրամասն ձևակերպված են արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Ես հիմա դուք հարցի էությունը ո՞րն է։ Դուք ուզում եք ստանաք պատասխան, մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենք, թե դուք ուզում եք, որ մենք միջանցքի վերաբերյալ պայմանավորվածություն ունենանք։ Դուք ընդհանրապես, երբ որ այդ հարցը այդ ձևակերպումներով, ես ձեր ասած մեկնաբանությունների հետ համաձայն չեմ։ Եթե ձեր ուզածը դա է, դա այլ խնդիր։ Բայց ուրիշ բան էլ ասեմ, ասում եք Հայաստանի Հանրապետության հաշվին ճանապարհ է տրվում։ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է բոլոր ճանապարհների բացմամբ։ Ես մի անգամ չեմ ասել, որ այո, մեր եւ երեկվա հայտարարության մեջ էլ ԱԳՆ-ը դա հստակ արձանագրված է։ Մի անգամ չեմ ասել, այո, որ մենք պատրաստ ենք եւ շահագրգռված ենք տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերի բացմամբ, այն ընկալմամբ, որ այո, Ադրբեջանի արևմտյան շրջանները պիտի երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցություն ստանան Նախիջևան ինքնավար հանրապետության հետ, Հայաստանի Հանրապետությունն էլ Հայաստանի Հանրապետության տարածքով, Հայաստանի Հանրապետությունն էլ Ադրբեջանի տարածքով երկաթուղային կապ Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության, ինչպես նաեւ ավտոմոբիլային հաղորդակցություն Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության հետ։ Եվ մենք կարծում ենք, որ մենք պետք է գնանք այս տրամաբանության լուծումների, եւ մենք կարծում ենք, որ այն ինչ որ մենք առաջարկում ենք եւ այն ինչ որ մենք արձանագրել ենք երեք արտաքին գործերի նախարարության նախորդ օրը հայտարարության մեջ, լիարժեք համապատասխանում է մեր երկրի շահերին։ Եվ ես նախկինում եմ ասել, ես այդ ռիտորիկան չեմ հասկանում, որ մենք մեր բոլոր ճանապարհները պիտի փակենք, որպեսզի ոչ մեկ մեր ճանապարհով չանցնի։ Այդպես չի, որովհետև ընդհակառակ այդ տրամաբանությունը միշտ առաջ են քաշել նրանք, ովքեր ցանկացել են, որ Հայաստանով տրանզիտ չլինի, Հայաստանի տրանսպորտային ուղիները փակ լինեն, եւ այդպես շարունակ։ Արձագանք։ Շնորհակալություն դրություն դահլիճում։ Արեքնաս Մանուկյան, համեցեք։ Համաձայն հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի վարչական պաշտոններ կարող են զբաղեցնել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր ունեն բարձրագույն կրթություն։ Մարզպետի եւ նրա տեղակալների պաշտոնը համարվում է վարչական պաշտոն։ Հոկտեմբերի 28-ին կառավարության որոշմամբ